Հայաստանում ֆրանսիական համալսարանի կառավարում իրավագիտություն և տնտեսագիտություն բաժինների մոտ 120 ուսանողներ ստացան բակալավրի և մագիստրոսի իրենց դիպլոմները։ Արամ Խաչատրյանի համերգասրահում հյուրընկալած հյուրերը Հայաստանում ֆրանսիական համալսարանի ուսանողներն էին։ Համալսարանի ղեկավարությունը և բազմաթիվ ծնողներ հենց դիպլոմները հանձնելու օրն էլ համալսարանի 2-ից 4-րդ կուրսի 25 լավագույն ուսանողներ արդեն 10-րդ տարին անընդ մեջ արժանացան Հայկական բարեգործական ընդհանուր միության գերազանցության կրթաթոշակի։ Մենք շատ գուզենք, որ Հայաստանի մեջ ուսումը և ուսանողները ամենալավ առիթները ունենան։ Եվ մենք ուրեմն Հայկական բարեգործական ընդհանրության օֆիսը Հայաստանում և Ֆրանսիայում միասին կաշխատին այս ուղությամբ, և մենք անպայման շարունակելու ենք աշխատել աջակցելու համար մեր միշտ ամենալավ ուսանողներին։ ՀԲՄ-ի և Հայաստանում ֆրանսիական համալսարանի գործակցությունը սկիզբ է առել դեռևս 2004-ին։ Այդ օրվանից ի վեր 100-ից ավելի ուսանողներ միության աջակցությամբ մեկնել են Ֆրանսիա, իսկ մոտ 300 ուսանողներ արժանացել են ՀԲՄ-ի գերազանցության կրթաթոշակի։ 2012 թվականից ֆրանսիական համալսարանի ուսանողների առջև իր դռները բացեց նաև միության միջոցներով վերանորոգված համալսարանական գրադարանը։ Սա ուղղակի բացեց ավելի լայն դռներ, ավելի տվեց մեծ հնարավորություններ, որպեսզի դու մարտեկո զարգանա և բարելավի իր կրթությունը թե Հայաստանի ու ֆրանսիական համալսարանում, ինչպես նաև սա ինչու ոչ, ինչ-որ ստիմուլ է հանդիսանում, որևէ թույլ է տալիս ավելի լավ սովորել, ավելի որպեսզի հասնել այդ մակարդակին, որպեսզի հովանավոր կանգնիքես հենց ինքը AGBU-ում։ Հայաստանում ֆրանսիական համալսարանը հիմնադրվել է 2003 թվականին։ Ներկայումս համալսարանում սովորում է ավելի քան 1000 ուսանող, առ այսօր համալսարանը տվել է ավելի քան 2000 շրջանավարտ։ Էստեր Մեսրոպյան, Արարատ Շահբազյան, Arnews.